Ամնույն բնակվող Գևորգի Ղազարյանի անժամանակ մահը ցնցել էր բոլորին։ Նրա կոլեգաները, գործընկերները եւ մտերիմները վերհիշել են նրա հետ ունեցած ժամանակը եւ կիսվել իրենց հիշողություններով։ Երգչուհի Արմինկան հրապարակել է իրենց համատեղ վերջին լուսանկարը, որին գիծ գրել է. «Սա իմ քո վերջին նկարն է, մեր անցկացրած վերջին անմոռանալի երեկոն, մեր ընկերների հետ ընդհանրը մի քանի օր առաջ. Ինչքան խոսեցինք, հիշեցինք մեր հին ու բարի օրերը, ինչքան երազանք ու պլաններ փոխանակեցինք, բայց Աստված այդ պլաններ ուներ քո հետ կապված. Գնա, սավառն իր վերջապես գտիր հանգստությունդ այս անհանգիստ աշխարհից. Իմ սրտում հավելացրեր ևս մի վերք, բայց նաև այնտեղ թողեցիր քո պոզիտիվ ու բարի անունը, ընկեր ջան, իմ խեն թուխելար կեֆ»։ Ոմս Կլաբի անդամ և ռադիո հաղորդավարուհի Մաշա Մատվիևան գրել է. «Никогда тебя не запуту, мой хороший. Прощай, Кевчен. Встретимся там». Հայկական շոու բիզնեսի շատ արտիստներ իրենց Instagram-յան story բաժնում տեղադրել են Գևորգի հետ համատեղ լուսանկարներ և ցավակցել նրան ժամանակ մահվան առիթով։ Հաղորդավարուհի դերասանի Մերի Մակարյանն էլ տեսանյութը հրապարակել Գևորգի հետ և գրել. «Վերջերս էր, զրուցում էինք. Ասացիր, ես մենակ եմ, բայց լավ եմ, մենակ լավ եմ. Հիմա համացանցվող ուղղված է նկարներովդ»։